Ամեն մի հարցունի մեկ պատասխան, գտնենք ամեն մի հարցի համար մեկ պատասխան եւ այսօր ինչ է կատարվում ռուբերգական պահին Հայաստանում։ Սրանից ռուբերգական պահեր երբեք չեն եղել, նույնիսկ 1915 թվականին կատարված է, եթե մենք վեր ենք հիշում այդ ամենը, թե ինչպես է եղել կամ պատմածներով, ինչպես մեզնից մեզ մասին պատմել են մեր նախնիները, ապա այն ժամանակ նրանք գիտեին, որ իրենք ստրկական վիճակում են գտնվում մեր իսկ տարածությունում ոսմանների կողմից, նրանք մխմված էին, միշտ պատրաստ էին, միշտ իրար թևթի կունքի կանգնած։ Բայց այս 33 տարում Սերժի Գրոբիկ, Քորշուն և այժմ էլ էս տականքը ամեն ինչ այնպես արեցին, որ երկիրը բաժանված է մասերի։ Երկիրը բաժանված է մասերի և ամենակարևորը էստեղ չեմ ներկայացնում, այլ միանգամից հենց սկզբից եմ ասում, որպեսզի հասկանաք։ Անմիջապես ԱԱՀԾ ոստիկաններ, բացի զինվորականներին, պետք է հայտարարի, որ դուք աշխատավարձ եք ստանում Թուրքիայից։ Ամեն ամիս 175 միլիոն ԱՄՆ դոլար մուտք է գործում Հայաստան Նիկոլի հետևը ծածկելու համար և նիկոլականների, որոնք տանում են Հայաստանի անվերադարձ կործանումը, և եթե մենք հիշենք, 21 թվականին Մոսկվան հրաժարվեց այլևս ԱԱՀԾ ֆինանսավորել, և երբ որ մի քանիսը ասացին, որ բանկում ծանոթներ ունեն, որոնք պարզել են, որ այդ գումարը գալիս է Թուրքիայից, ԱԱՀԾ-ի պետը պատասխանեց, որ ով վճարի, նրան էլ ծառայում ենք։ Այնպես որ այժմ Հայաստանի բոլոր ուժային կառույցները զինվորականներին ուժային չհամարեն, քանի որ նրանք ժողովրդի միջից են, նրանք այդ տականքները չեն, իսկ եթե դուք հանկարծ փորձում եք ԱԱՀԾ-ականի կամ տականք կարմիր, սև և այլ պերետավորներին և ոստիկան կոչվածներին ասել, որ դուք մերն եք, դուք հայ եք, նրանք հայ չեն, նրանք միայն գործիք են Թուրքիայից կստանան փողը, Թուրքիային կծառայեն, վաղնել կստանան այլ երկրից, նրանք կծառայեն, և նրանք, նրանց մի քանի 100 դոլար տալով Նիկոլը ոչնչացնում է Հայաստանը։ Դրա համար հիշենք Նիկոլի հենց առաջին տարում ինչ կատարվեց, ոչ թե եկավ Եվրոպայից կամ Միացյալ Թագավորությունից, Անգլիայից, այլ եկավ Կանադայից, Կանադան նույնպես մտնում է Մեծ Բրիտանիայի կազմի մեջ, և նրանք իրենց օգուտի օֆիցիալ 7%-ը, բայց ամբողջը պատկանում է Մեծ Բրիտանիային, Կանադան, Ավստրալիան և այլ կազիներ, նաև 23 պետությունից ավել մտնում է նրա Մեծ Բրիտանիայի կազմի մեջ, որպեսզի էստեղ իբր այլ մայր ցամաքից, Ամերիկայից և կամ Կանադայից սրան ուղարկեցին, սրան լրիվ նախապատրաստելու, թե ինչպես երկիրը տանի կործանման։ Եվ այսօր Հայաստանում այն բալանսն է տեղի ունենում, որ ռուսներն են անում, թե թուրքերն են անում, թե նույնիսկ չգիտեն, արևմուտն է անում, ռուսն է անում, թե թուրքն է անում, սա ամենակասկածելի մոմենտն է, եթե աշխարը ունի մեկ տեր, ապա հիշեք, աշխարում ոչ մի անտեր շուն չի սատկում, մինչև աշխարի տերը թույլ չտա որևէ մեկի, սա անմիշտ հիշեք, եթե դա նույնիսկ ռուսն է անում, դա ռուսը չի անում, դա ռուսը կատարում է պատվեր, և աշխարի տերը անգլիացիք դա կատարում են ռուսների ձեռքով, բայց պատվիրատուն իրենք են, միշտ մարդը պետք է փորձի գտնել պատվիրատորին։ Նույնն էլ այստեղ պատվիրատուն անգլիացիք են, և սրան հորդորեցին, որ լկտի սրիկայական ձևով ամեն ինչ պետք է քանդես, և եթե մենք հիշենք նաև Էրդողանի արտահայտությունները կամ Ալիևի արտահայտությունները, միշտ
Սովետական միության քանդվելուց հետո նրանք լոր էին և այժմ սկսեցին խոսել արևմտյան Ադրբեջանից, վերջին հայի լեշը նորից կրկնությունները, դա հենց նրանց հորդորումն է։ Այստեղ Սերժ Սարգսյանը նաև Արմեն Սարգսյանի օգնությամբ հանդիպեց այսօրվա աշխարհի տիրոջ և այսօրվա նրա կնոջ հետ, հրավիրեց ռեստորան և նա նույնիսկ Հայաստան է եկել, խոսեցին և որպեսի Հայաստանը չկործանվի, և այդ տականքը պատասխանել էր, որ Հայաստանի միակ փրկությունը Ջերմուկի հանքը, որպեսի նրանք շահագործեն։ Այսպես թե այնպես Ջերմուկի հանքը նրանք շահագործում են և շահագործման աշխատանքները, և պատահական չի, և որ հենց Ալիևը հարձակվեց Ջերմուկի վրա, որպեսի նա անմիջապես դերերի հրահանգը կատարի, Հայաստանում ինչ-որ բունտեր էին լինում։ Եվ այստեղ միանշանակ, եթե որևէ մեկը ունի առարկություն, ես կարող եմ ամեն ինչ փաստերով ապացուցել, որ մենք ունենք միայն մեկ թշնամի, դա Անգլիայի թագավորն է, մենք այլևս թշնամի չունենք, իսկ մնացածը նրանք նրա հրահանգները կատարողները, լինեն դա թուրքեր, լինեն ազերիներ, լինեն ռուսներ, թե կարող է վերցնեք, նաև լինեն ֆիլիպինչիկներ, դա կապ չունի, պատվիրատուն նույնն է, պատվիրատուն չի փոխվում։ Եվ այստեղ հարցը որն է, թե ինչ է մեզ ցանկանում ոչնչացնել։ Այս հարցի մասին ես բազմաթիվ ֆիլմերում շատ խոսել եմ և բոլորդ էլ այդ մասին լավ գիտեք, մեզ փորձում է ոչնչացնել մեկ պատճառով։ Պատճառը նա է, որ մենք ենք եղել աշխարհի տերը և այսօր սարքեր, սարքավորումներ, և Հայաստանը անընդհատ կամ եղել է սովետական միության մեջ, կամ սովետական միությունից հետո այս 23 տարվա մեջ, թե 33 տարվա մեջ նաև Մոսկվայի տիրապետության տակ, Հայաստանում սովետական միության ժամանակվա եղած գիտահետազոտական ինստիտուտներ արդյունաբերություն սա ոչնչացրեցին, այդ երեք տականքները սրա հետ միասին նաև այս տականքի, և եթե մենք նայում ենք, ապա այսօր այն պահն է, որ մեզ վերջնականապես մեր երկրից ոչնչացնում են, միայն տեղը, միակ տեղը, որը կարող են մնալ մեր իրական հայրենիքում, դա Վրաստանն է և Իրանը, որի ոչնչացումը նույնպես մեզ է շահկապված է, որը նույնպես տեղի կունենա, ինչպես նաև հետագայում տեղի կունենա մի քանի ամիս հետո նաև Ռուսաստանի ոչնչացումը։ Եթե մենք դիտարկում ենք Ռուսաստանում, Ռուսաստանին բլոկադայի բերեցին, ինչի համար Ռուսաստանին բլոկադայի բերեցին։ Եվ այդ մասին արդեն ասել եմ, որ հարցը այստեղ նա էր, որ որպիսի բացեն ճանապարհը, որը դա Մետաքսի ճանապարհն է, Մետաքսի ճանապարհի մի մասը չինական այս բոլոր մասերով կգա Մոնղոլիա, Մոնղոլիայի հարթավայրերով Ղազախստան, կգա այսպես Կիշնի, Իրանով կգնա, և մի մասը կգա այստեղ, և մեզ և Դաղաստան լեզգիներ ոչնչացնելով այսպես, հինգերորդ ճյուղը, որի մասին չեմ ասել, դրա համար նաև պաղեստինցիներին ոչնչացրեց այդ տականքը, Նատանյախուն հենց այդ տեղով է, այդ մասին նույնպես կա, և չմտածեք, որ ծովային ճանապարհը լինելու, այս ճանապարհը ծովով չի լինելու, այսինքն հիմա հարցը նաև Իրանի ոչնչացումն է, Իրանի հյուսիսային մասը, որպեսի վերցնեն, և այստեղ ձեր մոտ հարց կառաջանա, իսկ աշխարհի տերերին ինչ է ձեռք տալիս, որպեսի Իրանը, մենք վրացիները, ռուսները վերանան, և այստեղ ծաղկեն այս ղազախներ, թուրքմեններ և այլն ադրբեջանցի թուրքեր, այն, որոնք բերով են, նրանք միշտ լուհնազանդ, նույնն էլ հրեաները, որոնք բերվել են Եգիպտոսի կեսերից, նրանք բոլորը հնազանդորեն կատարում են այդ տիրոջ հրահանգը,
միայն մենք չենք կատարում, իրանցիք չենք կատարում և այլ ազգեր, որոնք գտնվում են իրենց տերիտորիայում։ Այսինքն այդ տեր կոչվածը նրանց տվել է ինչ-որ բան, ինչ-որ բանի դիմաց նրանք կատարում են նրա հրամանները։ Եթե մենք վերցնենք խորը, ուսումնասիրենք 15 թվականը, ապա թուրքերին ընդհանրապես պետք էլ չէր հայերին ոչնչացնեին, այսօր քրդերը հավաքվեին իրենց գլխին, քանի որ հայերը աշխատում էին և իրենց մեծ թուրքերը էին տալիս, իրենք միայն այդ թուրքերով ապրում էին, հայերն էին աշխատում։ Դուք շենք կառուցելու լինեք, ձեզ մոտ անվճար աշխատեն մարդիկ ձեր շենքի վրա և ձեզ բացի աշխատելը նաև ձեզ վճարեն, և դուք փորձեք նրանց ոչնչացնել, ցանկացած մեկը կասի, որ դուք հիմարի մեկն եք, այսինքն այդ ժամանակ նույնպես եղել է տերերի հրանգը, այսօր երբ որ Էրդողանը կամ Ալիևը նույնպես այդ առոգանությամբ խոսում են, նրանք խոսում են Անգլիայի անունից, նրանք չեն խոսում իրենց անունից, որովհետև իրենք ոչ անուն ունեն, ոչ երկիր ունեն, սա է ամբողջ հարց։ Իսկ հիմա եթե մենք դիտարկում ենք Արցախի պատերազմը և սա որ կեղտոտ արևմուտքի կործակալ է, դա ապացուցենք, ինչնում էր այստեղ հարցը, ինչի փոխվեց ամեն ինչ Լավրովի պլանի, Լավրովի պլանի փոխվեց, քանի որ ռուսները ցանկացան, որպիսի մենք, ինչպես ասում են, դանակը սրտերը սխրված այս հարցից հեռանանք, այլ մեղմ ձևով այս հարցը լուծվի և ինչ-որ Արցախից այսպես տարածքներ մնան, այս մնացածը մենք տանք իրենց, քանի որ Ադրբեջանին հետաքրքիր է հենց այս տարածքները, այսպես է իրենց վիգտնի, ինչն է այստեղ հարցը, ինչ է նրանց սա հարկավոր։ Սա հարկավոր է նախ դրա համար, որ մենք դառնում ենք անկես ունակ, այսպես թե այնպես ոչնչանում ենք։ Երկրորդ հարցը, որպիսի և այսօր էլ արդեն այնտեղ այս մեր հայկական գրաված, մեր իրական, բայց գրաված են ասում հողերում և այս երեք կետ է, չորս կետ այս կետերում և երեք կետ այստեղին, Իսրայելը տեղադրել է սարքեր և որից մեկը նաև Շուշիում, որից հսկում է Իրանի տարածությունը և ոչ թե Ալիևին էր հարկավոր Շուշին, այլ հենց Իսրայելին էր հարկավոր Շուշին, այստեղ վերացնելուց հետո այս ամբողջը, այս ճանապարհը անցնում է արդեն Իսրայելի հսկողության տակ, այսինքն այս ճանապարհը, նոր մետաքսի ճանապարհը, որը գալու է այսպես գնա, մասը գալու է այսպես գնա Թուրքիայով և ներքևի երեք ճանապարհները, որոնք գալու են ոչ թե Թուրքիային մտնելու, այլ իջնելու են ներքևով գնան, և Իրանի այս վերին մասը Իսրայելը գրավելով, նաև այս քանը կտրելով մեզնից, մենք դառնանք արդեն ոչ աշխատունակ, դառնում ենք ինչ-որ կծորդ որևէ մեկին, այստեղ հարցը սա է, կամ մեզ ընդհանրապես կվերացնեն այս տարածաշրջանից։ Իրանի նախագահի մահը նախորդ ֆիլմում արդեն ասացի ինչպես են կատարել, դա պատահական չէ, և այստեղ այս չորս կետերը տակայում այստեղ չէ, երկուսի չէ, այս կետերում տեղադրված ամեն ինչով Իսրայելը սա կատարեց, ապտակացնելով Իրանին, Իրանը դա լավ գիտի, գիտի, որ Իրանը ինքը այստեղ մենակ է, նաև Աֆղանստանում են պատրաստված, Պակիստանում, Թուրքիան է մյուս կողմից Իսրայելը, ինքը գիտի այդ ամենի մասին, և սրան էլ նույնպես զինում է ոչ թե Հայաստանի, այլ նախ Իրանի վերացնեն, Հայաստանը Իրան վերացած է, նույնն էլ Վրաստանը, և այստեղ նաև Վրաստանին են այսպես կտրում, քանի որ իրենք սա վերցնեն, Վրաստանը կմնա Կիսա-Թիբիլիսի, Քութայիսի մի փոքր մաս, և սրանք էլ նույնպես հետագայում Ռուսաստանից մինչև կտրելով Ռաստով հետ ամենը կլինի իրենց տիրապետության տակ, Ռուսաստանին
ընդհանրապես հարավի կապը կտրում են։ Եվ Ռուսաստանը, եթե իրականում լավ հասկանա, ինչպես նախորդ ֆիլմում ասացին, եւ Իրանի կտա ատոմային զենքեր, եւ հայ կտա, եւ Վրաստանում կտեղադրի, եւ նախ այս երկուսի հարցը, նույնպես Իսրայել հարցը, եթե Ռուսաստանը սա չի վերացնում, ապա այդ աշխարհի տեր կոչվածները իրեն պետք է վերացնեն մեզ հետ միասին։ Եվ դրա համար ռուսները, մենք, Իրանը, Վրաստանը նստած ենք նույն տաշտակի մեջ, ոչ թե նավ, այլ տաշտակի մեջ։ Այդ տաշտակում ունենք, ռուսներն ունեն ավելի ճիշտ, այդ զենքը, որը տաշտակը նավի կվերածի, չեն օգտագործում դա, եւ իրենք էս խաղում, խաղալով, թե քանի որ Պուտինը բերված է եւ նա լրտես լինելով կամ կատարում է ինչպես Նիկոլը նրանց հրահանգները, կամ այստեղ սպասում է ինչ-որ մի հնարավորը, որ ինչպես ասում են, հրաշք տեղի ունենա, որը տեղի չի ունենա երբեք։ Եվ այստեղ սրանց ինչ են միշտ, քանի որ Իրանին կարող է, Իրանը տեղաբնակ է նա կյանքում, բացի եւ արիական ցեղը, ինչպես մենք, նա բացի ճշմարտությունից ուրիշ ոչ մի բանի համար չի կարվի, եւ այստեղ այս Պաղեստինի հարցը նույնպես դրա հետ է կապված։ Այստեղ ինչի Պաղեստինին վերացրեցին, քանի որ ճանապարհները այսպես կարող են Թուրքիա գնան, ոչ, ճանապարհները նույնպես այստեղ կարող են նաև այստեղով գնա, Պաղեստինցիներն էլ այստեղ են խանգարում, այստեղ նաև Սաուդյան Արաբիան է խանգարում, Սաուդյան Արաբիան կտեսնեք հետագայում այսքանը նույնպես կկտրեն։ Եվ նոր աշխարհ քաղաքականության իմաստը դա, իսկ մեզ մոտ այդ ամենը ծառայում են տարբեր կողմերի, դա նշանակություն չունի որ կողմի։ Սազանդարները նշանակություն չունի, ում սազանդարներն են սրանք, եթե դիտարկում եք բոլորը, սազանդարները ինչ-որ մի տեղից սանվում են, քանի որ նրանք ապրում են, մարդը գնում են Ռուսաստան աշխատելու, բայց սրանք միշտ Հայաստան են և լավ էլ գումարներ ունեն, այսինքն այս սազանդարներով են նաև, բացի մլիցեք հացեն, նաև սրանցով են, նրանք չէ, սրանց պետք է սազանդարներին նույնպես վերացնել։ Այժմ այս հարցը, Բագրատ և Շարժում, այստեղ ես կասկածներ ունեմ երկու մասի, կամ Բագրատին հնարավորություն էր տրվել ամսի 9-ին, արդեն նա կարող էր այդ ամենը կատարել և պատրաստ չէին, նա այս երկու շաբաթվա մեջ հնարավորություն տվեց Նիկոլին պատրաստվել, կամ Նիկոլին հնարավորություն տվեց պատրաստվել, փախչելու, ինքը վերցնի իր ձեռքը, մտամ արևմուտքը իրենց աշկի լույսն է և արևմուտքը պետք է իրենց փրկի, կամ սրան պետք էր նույնպես Կանադայից բերված, որպիսի թե որքան հայեր են նորմալ մնացել նորից, որքան հայեր փողոց դուրս եկան, որքան հայեր են, որպիսի կատարեն գրանցում, թե որքան նորմալ հայ է դեռ մնացել, որքանին պետք է վերացնել, որպիսի այն մլիցեքի հետ միասին նաև Հայաստանի վերջնական կործանումը նորմալ կատարվի։ Քանի որ նրա արտահայտություններում և նրա գործողություններում ոչ մի նորմալ ոչ ծրագիր կա, միայն աղոտներ, և հայերին հասցրեցին աղոթել, այստեղ նաև կատարվում է երկրորդ հակահարվածը, Նիկոլին հնարավորություն է տվել, և Նիկոլը սկսեց խոսել նաև այդ մասին, որ եկեղեցին պետք է նույնպես վերացվի, պարզ այդ բարերով չասեց, այսինքն հիշողության մեջից այս 1700 տարին էլ կհանեն, հայերը կմնան, ինչպես ասում են, աղվանցի կամ և այլն, և այդպես աշխարհի երեսին կկորչեն, իրեն այդ միլիարդներն էր պետք, ինչպես նաև այստեղ սկզբում նշեցի, այս տականքի խոստովանությամբ և նախորդ ֆիլմերից մեկում ունեմ նաև Նիկոլի տունը, նույնպես Նիկոլին Կանադայում բնակարան են տվել, հարևանը Ալիևն է, և Նիկոլին կփախցնեն այնտեղ, բացի Նիկոլին փախցնելը այնտեղ, այստեղ կա նաև
մեկ ուրիշ հարց. Ճիշտ է, Նիկոլը փախչի այնտեղ, բայց Նիկոլականները բոլորը գնում են Կատար, այստեղ մի փոքրիկ պետություն է, և այս Կատարի շեխի բանկերում իրենց գումարները Ադրբեջան, Թուրքիա, Հայաստան, կամ Թուրքիա, Կատար, Հայաստան, Կատար, Հայաստան, Կանադա եւ այլն փոխանցող գումարները, և Նիկոլի անուն ազգանունը միգուցե Ջոն Սմիթ է, և կամ ուրիշ է փոխված արդեն կամ մյուսներին է, և այդպես էլ մենք չկարողանանք երկար տարիներ նրանց գտնել. Այս թեպետ աշխարհի տերերը այնպես կանեն, որ ոչ թե Նիկոլին բռնենք, տանենք, հարցազրույց անենք, ինքը լրիվ ծակվի, թե ում հրահանգներն է կատարել, այլ մի երկու հիմար հայի ինչպես ասալաներ, անգլիացիք ինչպես համոզեցին, վերացնեն Նիկոլին, վերացնեն Էրդողանին, վերացնեն Ալիևին, և այդպիսով հետքերը կորչի, թե ով է հայերի ցեղասպանությունը 21-րդ դարում իրականում կատարել. Սա էս ամբողջը, և այսօր եթե սա դուրս է եկել այդ ամենը կատարելու, կամ հաշվառում են, թե որքան նորման հայ է դեռ մնացել, քանի որ տարբեր ինստիտուտներ է գնում, կամ արդեն հավաքված էր հրապարակը լեմլեցուներ շրջակա փողոցներով. Հենց այդ օրը պետք է կատարեր, եթե ինքը հայրենիքի մարդիկ էր. Բայց նույնպես Կանադայում սովորելով, Եղիսաբեթ II-ի շքանշան ստանալով, նա նույնպես եկել է, իմ համոզմունքն է, որ Հայաստանը ոչնչացնի. Միգուցե մեկ-երկու տարի լավ պայման լինի հետագայում միանգամից ոչնչանա պատերազմի պիկ պահի, և ասեք, որ սրա հարցում սխալվել եմ, բայց ես չեմ սխալվում. Սա նույնպես արևմտյան ագենտ է, և այստեղ այս հարցը, եթե մենք դիտարկում ենք այս ամենակարևոր հարցը, Լավրովը ասեց, Լավրովի պլանը ամենալավն էր, սկզբում 5 շրջան առանց կռվի կտային, այդ 20,000 տղաներին ոչինչ չէր լինի, և Պուտինն էլ այդ արարեց, պատերազմի 5-րդ օրը արդեն կանգնացնելուց է եղել, այսքան մասն էին վերցրել այդ ժամանակ, և եթե կանգներ նորմալ ձևով տային, հետո դա այդպես լիներ, Պուտինն էլ իր դիրքը կդներ, բայց քանի որ սա գնաց պարտվելու 15 միլիարդ Ալիևից վերցնելու, և ինչպես նշում եմ ում ագենտն է, և սրանք իրենց ասացից հրաժարվեցին, և չեն կարող նաև խոսել, քանի որ նրանք քաղաքական մեծ գործիչներ են, նրանք չեն կարող խոսել, որ մեզ նույնպես հրամայված է եղել, որ պետք է տրվի, բայց քանի որ Նիկոլը այդ ձևով տրվեց, և պարս հասկանալի լեզով ասաց, որ ես Նիկոլին առաջարկել եմ 5-րդ օրը, և սրա պլանը հայերի փրկելու ամենալավ ձևն էր Արցախում, քանի որ ոչ Հայաստան կար, ոչ Հայաստանում զորք կար, զորք կար, զենք չկար, և բացի դա Հայաստանի դեմ կռվում էին մի քանի երկրներ, և այստեղ չմոռանանք նաև ասել, որ նաև ճիշտ է, ինձ համար ամենակեղտոտ մարդկանցից մեկն է աշխարհում, բայց Արցախյան կռվում F-16-եր օգտագործեցին, նա իր ինքնաթիռները չտվեց ազերիներին, այսինքն ինքնաթիռների կոնստրուկտորները հայեր են, դրանք չտվեց, միայն F-16-եր օգտագործեց, և չմոռանանք ասել, որ սրա պլանը ամենալավագույն պլանն էր, և այստեղ էլ այս արևմտյան լրտեսը կատարեց նա, և հետագայում կկատարի այս գումարները փոխանցելով, Հայաստանը տկլորելով, չմոռանամ ասել Դոդիկին և Լվիկին, որ վերջում ձեր գումարներն էլ են գալու այստեղ, ձեզ բարդ բերնետելուց, մի լավ շանտ ուր տալուց հետո սաղստորագրելու եք տակ իրեն, և վերջում էլ թողնելու է թուրքերի, այսը ամբողջը, այս տականքը ուրիշ բոլորի վրա էլ նամուռում էի, բոլոր ոչ մեկիդ էլ չի սիրում, քանի որ 20 տարուց ավելի ամբողջ Հայաստանը իրեն ձեռք է առել, հիմա էլ ինքն է ձեզ ձեռքնում, կամ պետք է գլուխն ուտեք, կամ այլ ճանապարհ չունեք, և սրա նպատակը, այս տականքի նպատակը որն է, սրանք այս երկուսը
Նույնպես սա, քանի որ միշտ եղել են այսպես և սրանք էլ հետը, միշտ եղել են իր ստրուկները, և այստեղ սրանց միասնում է այս ամբողջը, այսպես միասնում է տալիս Թուրքիային, միգուցե այստեղ Իրանից մաս թողնի, այսպես տալիս է, որպեսի սրանք միասին կատարեն, սրանք արտադրանքը, սրանք ճանապարհների ապահովումը, թուրքերը ճանապարհների ապահովումը, սրանք բոլորը նույն ցեղատեսակն են, այսպես նույն ցեղատեսակն են, Իրանին կտրելով, մեզ ոչնչացնելով, եւ այսպես իրենց նոր աշխարհակարգը ստեղծելով, թե ով կմեռնի, ով սաղ կմնա, իրենք իրենց կեղտոտ գործը կկատարեն, դրա համար այստեղից դեռ տասական թվականներից բլոկադա արեցին, որպեսզի Ուկրաինայի նավթը չգնա, Ուկրաինայում նավթը չգնա, որ հետո սրանց հետևը պատի, հետո որ մեզ վերացնեն, այդ պատճառով Պուտինը այս ճանապարհով սկսի նավթը ուղարկել, զիջումներ անի, այս ամբողջը իրա կապակցված է, այսքանը որ ես ասեմ, բացատրեմ այսքանը, մի 4 ժամ արկավոր է, որպեսզի այսքանը բացատրեմ, եւ հիշեք, մեր միակ թշնամին ես տականքներն է, ոչ թուրքն է մեզ համարժեք և թշնամի, ոչ ազերին է մեզ համարժեք և թշնամի, սա իրենց կեղտոտ խաղն է, բայց եթե թագավորը թագավոր է, ապա թագավոր և մեր նման ազգին, որը հանդիսանում է երկիր մոլորակի փրկիչ ազգը, արարիչ ազգը, ստեղծել բոլոր տեսակ բույսեր, բանջարեղեններ, տնային պայմաններում, տնային կենդանիներ, կով, վայրի կով տեսել եք, վայրի ոչխար տեսել եք, ծորեն կամ այլ տեսակներ տեսել եք, վայրի որև է մի տեղ անտառներում չկա, դա հայերի կողմից ստեղծված բուրգերում հայ գիտնականները ստեղծել են այդ ամենը. Այսօր ում կալենդարն են, ում օրացույցն են օգտագործում, հայկական օրացույցը, հունվար, հունվար եկավ, փետրվար, փետրվար եկավ, մարտ, կռվի ամիս, ձմեռվա և տաք միջավայրի միջև, ապրիլ, ապրելու ամիս, արդեն բոլորը ոտքի են կանգնում, բույսերը, կենդանիները սկսում են նորից ծակեր ունենալ, և այդպես շարունակ, այս ամենը չասեմ, և ձեր ամենը ճշգրիտ քայլը կլինի, նրանք գիտեն, որ կան գախնի շատ հայր, 67 միլիոն գախնի հայր կան, որոնք և ռուսյան ազգանունով են, և անգլիացու, և գիտայացու, և աֆրիկյան երկրների, մեր մբուբան ինքը հայ է, բայց սևամորդ է, բայց ամբողջ գեները, հայկական գեները և այլն, ինքը իրեն գիտեն, որ կան, դրա համար պետք է գնալ Երևան այս կեղտերի դեսպանատան առաջ և ասել, մենք գիտենք, որ պատվիրատուն դու ես, ինչ է պետք անել, ասա մենք կանենք, կամ ինչ ես մեզ ոչնչացնում այս երկու բորենիների միջոցով, արարիչ ազգի, եթե ձերը իրոք թագավոր է իրեն կարգել և թագավոր է զգում, ապա արարիչ ազգի նա պետք է կամ իր զորքով վերացնի, կամ վայել չէ այդ ձևով ոչնչացնել արարիչ ազգին. Մենք գիտենք ոչ թուրք թե կարող է դա անել, ոչ ազերի, ոչ ռուսը, ոչ որևէ մեկը. Դա բոլորը քու արածն է, մեր մեծ հայրենիքը, եթե մենք մեր մեծ հայրենիքը ցույց տանք, մեր մեծ հայրենիքի իրական սահմանները սրանք են. Մեր մեծ հայրենիքից այսօր էլ վերացնում ես, և մենք գիտենք պատվիրատուն դու ես, մենք էլ կարող ենք այլ միջոցներով ամբողջ երկիրը վերացնել, կամ պետք է գնաք ասեք, կամ այսօր լոլո եք խաղում, այդ լոլոն ձեզ ոչ մի բան էլ չի տանու, և ամենակարևորը սրան պետք է շատ շուտ ոչնչացնել, սա ոչ Ռուսաստանի,
ոչ թե Թուրքիայի, այլ արևմուտքի լրտեսն է։ Նույն լրտեսներն են նաև այստեղ Էստականքը, Ալիևը և այլն, որոնք բոլորը կատարում են նույն կետի ձեկող հրահանգը, նույն է Նատանյախում։ Եվ աշխարհի տերերը գծում են նոր քարտեզներ, նոր ճանապարհներ։ Եթե դուք այսօր ժամանակ չկա և չեք պատրաստել, իրական Մետաքսի ճանապարհը ուզեք դիտել, որը Չինգիսխանով անգլիացիք վերացրեցին և հետո ծովով էին իրենք ամբողջը տանում և մենք կտրվեցինք աշխարից և Եվրոպան կտրվեց Չինաստան Հնդկաստանից, ապա այսօր նա բացում է այդ ձևով ճանապարհը և մեզ արանքում և հիշեք, որ այս երկրները Սիրիա, այստեղ եթե մենք դիտարկում ենք Սիրիան, Իրաքը, այս բոլոր երկրներում, Եգիպտոս, նույնիսկ այս արաբական երկրներում և մեծ քանակությամբ Իրանում մեր հայրենակիցներն են բնակվում, նախ այստեղ ամբողջին վերացրեցին և հետագայում հարցը մոտեցել է նաև մեզ, դրա համար պետք է այդ տականքին շարքի ցանել և եթե այսօր է հանդիպումը արդեն սկսվել է, թե սկսվում է, Բագրատին պետք է հարց տրվեր, կամ արագ կատարի, կամ ասա ինչ ես կատարելու, կատարելու ես, թե չէ, կամ սա Հայաստանը փորձադաշտ չի, բոլորն էլ փորձ են կատարում։ Եվ հիշեք, ով կենդանի կմնա և այս պատերազմից հետո կունենա հզոր զենք, ինչպես նաև ԲԺՏ-ը, մենք ունենք, կատարեք միայն դրանց ոչնչացումը և դրանց ձեռքերը կտրեք, ձեռքերը դա թուրքերն են, ազերիներն են, դրանց բոլորի ձեռքերը կտրեք և հասեք այդ տեր կոչվածին, նա պետք է իմանա, որ հայը վերջում իր գլուխը պետք է ունի և դա է շմարտությունը, այսքանը։